Ըսրեշտակավության բաբանանձանց մերոց, իդյարնեղ ընտրեսուկ, Նորյադեր, ըսկավություն և ըստողություն անցանած մերոց, իդյարնեղ ընտրեսուկ, Նորյադեր, Սրբոխաչին մեծ և կարող զորություն օգնություն անձանց մերոց, իդյարնեղ ընտրեսուկ, Նորյադեր, և ևս միաբանված են ճշմար ես սուրբ ավադույս մերո, ըստեր աղաչեսուկ, Ողորմյա, Զանձինս մեր և զիմյան ըստյարնաս ու ամենակալիտ, ազնարասուկ, Քեստյան ընթանց երիցուկ, Ողորմյաց մեզ դեր աստված մեր esmեցի ողորմությանքում, ասասուկ ամենեքյան միաբանությամբ, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Ըսքեն գոհանանք Տեր Աստված մեր, որ շնորհեցեր մեզ հանգիստ քնող խաղաղությամբ և զարթության ժամանեցուցերս մեզ կանխել հերկրպագություն, ահավոր և փառավորյալ անվանդ քում սրբով։ Տուր մեզ Տեր, աղաչեմ կսքեզս մնացված ավուրս խաղաղությամբ անցուցանել և զամենայն ժամանակս կենաց պանդխտության մերո երկյուղվդ քո ամրացո և պահյա, որպեսի զգուշությամբ և անարատ վարու կրոնավորյալ քայսմ աշխարիս ժամանեսուկ համքույթ և ի խաղաղ նավահանգիստ հավիտենական իկյանսըդ շնորհոք և մարդասիրությամբ դյարն մերո և փրկին Հիսուսի Քրիստոսի ընթորում քեսոր և հոգվույթ սրբո վայել է փառք, իշխանություն և պատիվ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն խաղաղություն ամենեցում Եվ ընթոքվույթքում Աստուծո երկիր պագեսը առաջի քոթեր նայած Տեր բարերար ողորմությամբ քով հերկրպագուս և ի փառաբանիչս անվանդ քում սրբով Տեր զորությանց խաղաղացո զանձինս մեր համենայն սատանայական խռովությանց և հաշխարական զբոսանած ըսրեշտակ խաղաղության քո առաքյար մեզ, որ եկյալ պայեսես մեզ անխռովս ի տվե և ի գիշերի հարթնության և ի հանգստյան մերում, որպեսի բարեպաշտությամբ և արժանավորապես քեզ դյարն ծառայելով իկյանս այսօսիկ ժամանեցուկ հավիտենական երկնից արքայության քո զոր պատրաստեցեր ի սկզբանե աշխարհի սրբոց քոց և ըննոսին գոհանալով փառավորեսուկս հայր և զորթի և սուրբ հոգիտ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն և ևս խաղությանս դեր աղաչեսուկ ընկալգեցե ողորմյան, օրհնություն եւ փառք հոր եւ որդվոյ օգնի սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Օրնեսուկ աստեր, զիպարոք է պարավորյալ, Փարավոն հանեց, կարոքն ընկղմեցավ, իհոսանց ջուր և որդեքն Իսրայելի գնացեն անցամակ իմեծ ծովում և ևս միաբանված են ճշմարիտ ես սուրբ ավադույս մերո, ըստեր աղաչեսուկ, ողորմյա Զանձինս մեր և զիմյան ըստյարնաս ու ամենակալին, ազնարասուկ, Քեստյարանթածն երիցուկ ողորմյաց մեզ դեր աստված մեր esmեցի ողորմությանքում, ասասուկ ամենեքյան միաբանությամբ, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա Տեր տվեն
կրնջյան և գոյացուցիչ գիշերով, որ արարեց տիվիս բոսանս բարեգործության ի փրկություն անձած մերոց եվս գիշերի հանգիստ քնո տկարացյալ բնության մերով։ Իսկ այժմ զարթուցյալ բացերս բերանս մեր հորտնաբանություն, ահավոր և փառավորյալ անվանդ քում սրբով։ Ընկալ և այժմ զաղաչանս մեր, և հաջողյա մեզ, ուղիղ հավատով և առաքինասեր վարուկ, ի նույն պաշտոն քո կանխել միշտ և նովին կանոնիվս անդադար փառավորել ըս հայր և զորդի և ըս սուրբ հոգիտ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, խաղաղություն ամենեցում։ Եվ ընթոքվույթ կոմ Աստուծո երկիր պագես։ առաջի քո Տեր։ Ըս քեզ, որ համենայնի գթած և մարդասեր Տերդ ես, աղաչեմ քանապաս զի զորացուցես ըս մեզ օրս տորե կալի կարգի կրոնավորության մերում։ Թեթևացո Տերս քաղցր լուծ քո զորիեդերի վերամեր, զի կարասցու կալի պատվիրանիքում և ըս հաճույսն առնել առաջի քո համենայն ժամ ի տվե և ի գիշերի։ Հրեշտակային երկակցությամբ ըս քեզ օրհնել, ըս քեզ գովել և քեզ գոհություն և փառս մատուցանել ամենազոր տերությանդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստծո հենց։ Արեգակն արդար, ճարագայտ օրհնյալ, լույսի կերպարան, փափակ անցկության, բարձյալ անքնին, զորեղ անպատում, բարվո բերկրություն, հույսի տեսություն, գովյալ երկնավոր թագավոր փառած, Քրիստոս արարիչ, խոստովանյալ կյանք։ Եվ արդ եղկելիս բազմասխալ ձայնի վրիպալից թերությունը քո ամենազոր խոսքերով լցնելով հաճության աղերս մատուցիր հորդ քո բարձրյալ, որ ինձ համար անիծյալ փորձն առար, կերպարանքով ինձ նման լինելով, ով կենաց ամենաբավ օրհնություն, վերնոց և ներքնոց համորեն բարեխնամ տեսուչ։ Զի եթե հանձն առար մեռնել ինձ համար, ով ամենքի Տեր և Աստված, որքան առավել հաճելի կլինի քեզ կարեկից լինելն ինձ իմ տաժանելի չարչարանքիս մեջ, ինձպես մեղապարտի փոխարեն աղոթելով հորդ, որին համապատիվ ես աստվածությամբ։ Եվ պատվական արյանդ շնորհիվ, որ միշտ մատուցվում է ի հաճություն կամքին արարչիդ, թող վերանան պատիժները, մեղավոր դատապարտյալիս, ներվեն հանցանքները, ապաքինվի ամոթը, մոռացվեն պատկառանքը, բարեփոխվի դատավճիռը, սատակեն որդերը, վերանալ լացը, հանդարտվի կրճումն ատամների, սպառվեն ողբերը, հատեն արտասուքը, մերժվի սուքը, հալածվի խավարը, մարի հուրը սաստկության, հերքվեն տանջանարանքն բազմօրինակ, ամենքին կյանք կամեցողիդ և պարգևողիդ գթությունը թող գա, լույսը թող ծագի, փրկությունդ արագանա, օգնությունդ հասնի, այցելությունդ ժամանի, ողորմությանը ցողը թող կանուխ հասնի և փութա հագեցնել պապակ անդաստանը, ոսկերած թշվառությամբ մավանվիր ընկածիս։ Թող ծաղկի պտղաբեր դառնա կենարար արյանդ երկնավոր բաժակը, որ անսպառորեն պատարակվում է միշտ հիշատակ կենաց փրկության հոգվոց ննջեցելոց, հարության լուսավոր օրվա համար զի ամենայնիվ մահացյալ հոգիս մարմնովս մեղած, շնորհոք քո գթած, քեզնով զորացյալ և նորոգյալ, զատյալ ի մեղած անմահ կենթանությամբ ի հարությանն արդարոց, հորից քո օրհնվելով, ընդ որում քեզ փառք և հոգվույթ սրբո բարերարություն, վայելչական գոհությամբ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ, արդ աղաչում եմ վտանգավոր, տաժանելի կրքերի թաղծանքից վշտահար հոգվոց խնամակալիդ մի ավելացրու ցավս հեծության, մի խոցիր վիրավորյալիս,
մի դատապարտիր պատժյալիս, մի տանջիր չարչարյալիս, մի գանիր հարվածյալիս, մի գլորիր անկյալիս, մի կործանիր գայթակղյալիս, մի մերժիր հեռացյալիս, մի տարագրիր հալածյալիս, մի ամաչեցրու պատկառյալիս, մի կշտամբիր մտամոլորիս, մի խորտակիր բեկյալիս, մի խռովեցրու ամբոխյալիս, մի ալեկոծիր բքահարիս, մի սասանեցրու դղրդյալիս, մի շփոթեցրու մրկյալիս, մի կեղեքիր գիշատյալիս, մի ջախջախիր բեկյալիս, մի պատառոտիր մորմոքյալիս, մի կորացրու խավարյալիս, մի զարհուրեցրու ապշյալիս, մի խորովիր խաշյալիս, մի մահացրու հիվանդիս, մի բերանց ծանրության մատնիր տկարիս, մի սեղմակ հավելիր կարկամ թիկունքիս, մի կրկնապատկիր ողբով դառն հեծությունս, մի վարվիր ուժգնորեն արհողս, մի սաստկապես արմոխիրս, մի անաչառապես արստեղծյալս, մի ահարկությամբ արփոշիս, մի ընդհարյուր խստությամբ մեծդ փոքրիս հետ, լույսդ ստվերականիս, բնությամբ բարիդ ի բնե չարիս, ողկույզդ օրհնության անիծյալ պտղիս, քաղցրությունդ իսկապես համայն դառնությանս, փառավորյալդ ամփոփող ամենաանարգիս, կենաց նշխարդ կավե զանգվածիս, Տերն տերանց երկրային տղմիս, աննվազ լիությունդ չքավոր ստրուկիս, անկապտելի ճոխությունդ անպատսպար տառապյալիս, անկարիք բարությունդ ամենաթշվառ աղքատիս, քանզի որ մեկը հասնելով առավոտյան լուսածայքին կվախենա մթան մեջ մնալ, կամ մերձ լինելով կյանքին մահանալ, կամ ազատության և հանցավոր զգալ, կամ շնորհների և դատապարտվել, կամ փրկության և մատնվել, կամ նորոգման և եղծվել, կամ օրհնության և տարագրվել, կամ բժշկության և վիրավորվել, կամ լիության և չքավորել, կամ առատության հացի և քաղցած մնալ, կամ հոսուն գետերի և պապակ մնալ, կամ մայրական գութի և նենգվել, կամ աստվածային աջից խնամքին և զզվել, և արդ մարմնի սաստիկ բորոտությամբ աղտացյալի հետ, վտանգյալ հոգով և ես եմ պաղատում, Տեր, եթե կամենաս կարող ես ինձ մաքրել, մշտագիշեր խարխափանոք տառապող կույրերի հետ մեծակական ձայնով հառաչում եմ և ես, ոչ թե Դավթի որդի եմ անվանում, այլ Աստծո ծնունդ Էիդ եմ դավանում, ոչ միայն Ռաբբի եմ կոչում, որ պատվանունն է իսկություն իմանալ հավակնող վարդապետների, այլ հավատում եմ, որպես Տիրոջը երկնի և երկրի, ոչ միայն երկարած ձեռքիդ հպումով, ով բարեգութ Աստված մերձավոր, այլ ակնկալում եմ խոսքիդ զորությամբ մեծ հեռավորությունից բժշկվել, կասկածանքով խտրոց չեմ դնում կամեցողությանդ և ողորմությանդ միջև, որ երկմտություն կնշանակեր, այլ կամենում ես իբրև բարեգութ և կարող ես իբրև արարիչ, ասա և խոսքովդ կբժշկվեմ, հարուրապետի հավատքին և ես եմ լծակից, հավատում եմ, որ ոչ միայն փոքրիկ հեռավորության վրա խորանից խորան է զորավոր կարողությունդ առ հարությանն և բժշկությանն, այլ վերին երկնքում բազմած ստորին երկրի վրա բովանդակապես սքանչելի հրաշքներ ես գործում, որոնց ոչնչով կարող եմ հատուցանել, շնորհիր և ինձ, ինչպես խոսքիդ դատակնիքով վճռեցիր պոռնիկին ընդունած պահին շնորհաբաշխությունը 500 դինարի պարտքի, Աստված բարությանց և Տեր երանությանց, որ որքան հաճախ բաշխես, բազմակի կփառավորվես, և որքան շատ մատուցես, այնքան կսիրվես, և առավել ողորմելով կրկնակի կբարգավաճես, և այսքան բարյացդ համար իրավամբ կգովվես, և ամենայնի Տերը լինելով մեզ հետ հավասարակարգ ես ճանաչվում, և դու, որ ամեն ինչ ունես, մերինն ես կշիռ տալիս, և քո անճարելի ձիրքերի դիմաց մերն ես ընդունում իբրև հատուցում,
եւ երկրավորի տեղ անվախճանն ես հարկ համարում տալ, եւ մեծարելով մերը վեհորեն գոհ ես մնում, եւ եթե մեր սակավ տվածի միջոցով չնչին չափով ես փառավորվում, չես դժգոհում բնավ։ Անհամար հանցանքներ գործածիս եւս նույն գթությունը ցույց տուր, զիև քո պարգևած երախտիկի խոսքերիս մեջ սերդ նույնչափ հիշատակեմ եւ քեզ փառք համենայնի ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիսյանուն քո, եկես արքայություն քո, Եղիսին կամ քո որպես երկինս եւ երկրի, ասած մեր անապազորտուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես մեկ թող մեր ոց պարտապանած եւ մի տաներս մեզի փորձություն, այլ փրկյալ միջարե զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն օրհնյալ երեդուկի շնորհացն Սուրբ Հոգին երթայքի խաղություն եւ Տեր Հիսուսի ձեզ ընդամենեսյանսը ամեն